Բոլորս դատապարտում ենք Գագիկ Ծառուկյանի հանդեպ այս անարդար վերաբերմունքը ու մենք պահանջում ենք ըստ մեր իրավունքի, մենք գնում ենք ընտրությունների, ժողովուրդ ջան, որ սաղիս կյանքը մի քիչ լավանա, ոչ թե գնում ենք ընտրությունների, որ ընտրությունների բուկվալն մի քանի օր հետո բոլորս այս վիճակում հայտնվենք։ Ես խնդրում եմ, ես շատ լիահույս եմ, որ այս իմ բողոքը կհասնի այնտեղ ու մարդիկ կհասկանան, որ չի կարելի նման ձև պահել իրանց, չի կարելի։ Հիմա մենք մտնում ենք ներս, մեր ամեն ներկայացուցիչներից մեկին հրավիրել են ներս, հիմա գնալու եմ ես նույն բանը նաև այնտեղ եմ ասելու, եթե ինչ-որ փոփոխություն չլինի, մենք շարունակական մեր ակցիաները շարունակելու ենք, ինչի, որովհետև սա նորից եմ կրկնում, ինձ ոչ մեկ սա համար փող չի տվել, որ ես հիմա եկել եմ այստեղ եմ, որ տենց անիմաստ գրում են լափամանդ պակասել ա, չգիտեմ, էս, էն, ոչ, ես եկել եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իմ իրավունքներն եմ պաշտպանում, ես իմ ղեկավարին այնքան շատ եմ սիրում, այդ մարդը այնքան բան արել, թե այս երկրի համար, թե իր աշխատողների համար, թե բոլորի համար, որ ես բարոյական իրավունք չունեմ այսօր չսատարեմ պարոն Ծառուկյանին։ Չգիտեմ, հա, գալիս եմ, չգիտեմ, հիմա գնանք, դուրս գանք, Մուլտի Գրանդ Ռեզորտ, Ծաղկաձորի ճոպանուղու մոտի ռեստորանն է, Royal Sky։